Ստեփան Ակերտի տղամարդկանց միջև հանդբոլի մրցաշարի մեկնարկը բավականին խոստումնալից է։ Խաղը գեղեցիկ էր, պայքարը համար, գոլորոտ պահերը շատ։ Առաջին մրցապայքարը ծավալվել է Պաշտպանության բանակի և վետերանների թիմերի միջև։ Առաջին խաղակեսում զինծառայողները հասցրել են 20 գնդակ ուղարկել վետերանների դարպասը։ Ընդմիջմանը Պաշտպանության բանակի թիմի մարզիչը բացահայտում է ակնհայտ առավելության պատճառը։ Ճիշտ է, մի քիչ հաջողության ենք հասել, քանի որ Պաշտպանության բանակի թիմը լրիվ զինծառայողներ են, ժամկետային զինծառայողներ, և չեն մոռացել իրենց վարպետությունը, որը սովորել են մինչև զորակոչվելը։ Մի շաբաթամ օրական 2 ժամ մարզում էինք, և առաջի օրից մինչև հիմա իրոք խաղի դինամիկան, մոմենտները, որ չէին կարողանում ճիշտ գործել, ճիշտ մեկը մյուսին հասկանալ, արդեն այդքանը շտկվել է։ Մրցաշարում կլինի լավագույնը բանակի թիմը, դժվար է կռահել մարզիչը, մրցակիցների հնարավորությունների նկատմամբ թերահավատ չէ։ Ընդհանուր առմամբ մրցաշարն անցկացվում է շրջանային եղանակով, յուրաքանչյուր խաղի արդյունք մեծ նշանակություն ունի։ Ընդհանուր այդ կոլեկտիվները 5 թիմ են մասնակցելու, ամեն մի թիմ խաղալով է 4 խաղ։ 2015 թվականի օգոստոսի մը մեր Ղարաբաղի Ստեփան Ակերտա թիմը պիտի մասնակցի համահայկական խաղերին։ Սա մեզ համար մեծ պատիվ է, որպեսզի այդ համահայկական խաղերը մասնակցելու 10 թիվ, և մեկ էլ պիտի պատրաստվեք թե տեխնիկապես, թե տակտիկապես, որպեսզի կարողանաք այդ մրցումներում լավ հանդես գալ։ Մրցաշարը կազմակերպել և անցկացնում են Ստեփան Ակերտի քաղաքապետարանը, սպորտի պետական կոմիտեն և հանդբոլի ԼՂՀ ֆեդերացիան։ Հաղթողներին սպասվում են պատվոգրեր դրամական պարգևներ ու ֆեդերացիայի գավաթը։ Սամվել Բալայան, Սամվել Սահյան, օր։